Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները օպերատիվ տեղեկություններ իրացրին անմիջապես։ Համագործակցելով համայնքային ոստիկանության Էրեբունու բաժնի եւ Երևանի բարեկների հետ, մարտի 13-ին ժամը 23:30-ին մայրաքաղաքի Արցախի պողոտայում ապօրինի թմրամիջոց ձեռք բերելու, պահելու եւ իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ Էրեբունու բաժին են տեղափոխվել 40 եւ 41 տարեկան երկու տղամարդ։ 41-ամյա տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են 2 գրամ մեթամֆետամինի, 4.3 գրամ հաշիշի, 1.8 գրամ հերոինի եւ 16.4 գրամ ափիոնի նմանվող զանգվածներ։ Պարզվել է նաեւ, որ նա Ռուսաստանի Դաշնության իրավապահների կողմից հետախուզվում էր ավազակության մեղադրանքով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում դատարանի որոշմամբ մարտի 14-ին խուզարկություն է կատարվել 41-ամյա տղամարդու փաստացի բնակության վայրում։ Հայտնաբերվել են շուրջ 2 կիլոգրամ 810 գրամ մեթամֆետամինի, 1 կիլոգրամ 26.19 գրամ մարիխուանայի, 812 գրամ հերոինի, 229.52 գրամ ափիոնի, 36 գրամ կոկաինի եւ 30.52 գրամ հաշիշի յուղի նմանվող զանգվածներ։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն։ 41-ամյա տղամարդը կալանավորվել է, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։